Հայաստանում համախառն ներքի արդյունք, համախառն քաղաքարտեր ուժեղացնելու համար։ Սա կատաստրոֆա կարողացնի։ Սա դրսում։ Փորձեք խնդիրների ողջորդը զուգանշոգի դայնատուն ո՞րն է։ Մեծ խնդրեմ իսկապես Հայաստանում գործող իրավիճակը։ Մենք ձևի համար չենք գնացի երկխոսության։ Իսկապես մենք գտնում էինք, որ երկխոսությունը լավագույն միջոցն է։ Ես չեմ փոշմանել, որ մենք այդ ճանապարհով գնացինք, երկխոսության առաջարկով և երկխոսության գործընթացով։